Ջահերով երթը դեպի Արարատ լեռան գագաթը միավորել էր 35 լեռնագնացների։ Հաղթահարելով բիբլիական գագաթը նվաճելու ճանապարհի դժվարությունները, նրանք կարողացել են վերերթն իրականացնել 4 օրում։ Ջահերով երթ դեպի Արարատ լեռան գագաթը նախագծի հեղինակ Հովհաննես Մարտիրոսյանի խոսքով լեռը հաղթահարելով ցանկացել են աշխարհին ասել, որ հայկական երգու պարը մի օր կհնչի պատմական Հայաստանից։ Ուզում ենք ուղղակի տարածենք, տարածենք իրականում, ինչ է կատարվել 100 տարի առաջ հենց իրենց սրտում, Արարատ լեռան վրա։ Բացառիկ վերելքը նվիրված էր ցեղասպանության 100-երորդ տարելիցին։ Արարատ լեռան ճամբարից մինչև գագաթը 4200 մետր ջահերով վերելքը ըստ կազմակերպիչների նկատելի է եղել 1000 մետրից։ Լեռան բարձուքում ծածանվել է 100 մետր երկարությամբ հայոց եռագույնը։ Նախաձեռնությանը միացել է նաև Կարին երգի պարի համույթը։ Այնտեղ հնչում է Մասիս լեռան լանջին պարեն։ Մենք պարեցինք գագաթին և հանդգնեցինք այդ ոգին փոխանցել, իհարկե նախև առաջ այդ ոգին ստանալու Արարատի գագաթից։ Լեռնագնացներն այցելել են նաև Արևմտյան Հայաստանի քաղաքներ։ Նրանց ծրագրում այժմ Տաջիկստանի 7134 մետր բարձրություն ունեցող Լենինի պիկը գրավելն է։ Գրիգոր Գևորգյան, Նարեկ Գալստյան, Ռամլ լրատվական։